Արդարադատության խորհուրդը, բայց երբ որ նման մոտեցումը շարունակվում է ու վարչապետը եսեմից հետո հրաժարվում է, դուք հասկանում եք այդ ինչը։ Դա նշանակում է խորը կասկածի տակ դնել դատաիրավական բարեփոխումների ամբողջ ուրեմն տրամաբանությունը։ Ամենամեծ հարվածը չէր կարող, չես պատկերացնի, թե դրանից ավել էլ ինչ կարելի է հարված խփել, հարվածել, ասենք, արդարադատության, հա, նկատմամբ վստահության տեսակետից։ Ու սա այս հարցը հենց չէ, որ մենակ ներհայաստանյան է բանը, դե հա դե ոչ մեկը չի իմանում, կամ այսօրվա այդ գրառումը ոչ մեկը չի իմանալու կամ բան։ Դուք պատկերացնում եք, չէ՞, դա ինչ քաղաքական բան է ունենալու։ Հետևանքներ ունենալու պետության բանի համար, հո բան չի, թաքուն բան չի, հա, դա ցիտատահվելու եւ այլն, ինչ որ խոսակցության ժամանակ մեկը կտեսնես բանը, հայտնի դեմքերը, թեկուզ նույն Իլհամ Ալիևը կամ նույն Պուտինը կամ չգիտեմ, որևիցե մեկը կասի, «Էս ինչ հաշիվ էր, հա, այս մարդկանց անձնական կյանքի ներքին ինչ որ բաներով արդեն հասել եք դրանը, որ զբաղվում եք»։ Դուք պատկերացնում եք, չէ՞, ինչ է։ Դա կատաստրոֆա է ուղղակի։ Ես ուղղակի շոկի մեջ եմ, ես չեմ կարող պատկերացնել։ Շնորհակալ եմ։